Վերադարձանք տաղավար եւ շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր հուլիսի 28-ն է եւ օրը կարեւորվում է հատկապես բժշկական ոլորտում։ Ինչու՞, որովհետեւ հուլիսի 28-ը հեպատիտի դեմ պայքարի միջազգային օրն է եւ այս առիթով Հայկական լյարդաբանական ասոցիացիան եւ կլինիկական վարակաբանների միությունը համատեղ կազմակերպում են միջազգային գիտաժողով։ Թեման է վիրուսային հեպատիտների էլիմինացիան բոլորի համար, ամենուր եւ հենց հիմա։ Մասնակցության հետ կապված եւ առհասարակ բոլոր մանրամասները արդեն մեր հյուրի հետ։ Շտապենք ներկայացնել, մեր տաղավարում է կլինիկական վարակաբանների միության նախագահ, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու վարակային հիվանդությունների գծով Արմեն Օհանյանը։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարի լույս, շատ ուրախ ենք, որ առավոտը սկսում ենք միասին կարևոր թեմայի շուրջ, կծավալենք հետաքրքիր հարցազրույց։ Հեպատիտների դեմ պայքարի համաշխարհային օրը ինչու է կարևոր եւ այսօր որն է գլխավոր ուղերձը հանրությանը։ Շատ կարճ անդրադարձ, հեպատիտի միջազգային օրը սկսվել է նշվել որպես այդպիսին հուլիսի 28-ը 2010 թվականից առողջապահության համաշխարհային կազմակերպության, այսպես ասած, նախաձեռնությամբ, որոշմամբ, համընկել է, նու ոչ թե համընկել է պատահականորեն, այլ այդպես է որոշվել, որ հայտնի գիտնական Բլումբերգի ծննդյան օրվա հետ է համատեղվել, համադրվել, հա, այսպես ասենք, ով մեծ ավանդ ունի եւ վիրուսային հեպատիտ B-ն, որի մասին վստահ եմ բոլորս գիտենք, իր միջոցով է, հա, իր ջանքերի շնորհիվ է հայտնաբերվել, առհասարակ աշխարհին հայտնի դարձել եւ արդեն 10 թվականից սկսած, քանի որ արդեն գիտակցել է աշխարհը, որ շատ լուրջ մարտահրավերներ են հանդիսանում վիրուսային հեպատիտները, մասնավորապես հենց վիրուսային, սա իհարկե կոչվում է հեպատիտների միջազգային օր, բայց հիմնականում հենց շեշտադրումը արվում է վարակային հեպատիտների եւ մասնավորապես այ վիրուսայինների։ Եւ այսպես փորձել են ավելի կարեւորել ամեն օր, ամեն տարի ինչ որ մի օր նշելով, հա, որպեսզի հավաքվեն այդ օրը, բոլորը խոսեն դրա մասին, թարմացումների մասին, ինչ կարելի անել, ինչպես հաղթահարել խնդիրները եւ առհասարակ հիվանդությունները։ Մենք գիտենք, որ յուրաքանչյուր առողջական հատկապես խնդրի դեպքում վաղ հայտնաբերումը շատ կարևոր է։ Ինչով է այս դեպքում կարևորվում եւ ինչպես է վաղ հայտնաբերումը տեղի ունենում հեպատիտների դեպքում եւ կան արդյոք թիրախային խմբեր, այն մարդիկ, որոնք ավելի ուշադիր պիտի լինեն իրենց առողջությանը կամ պարբերաբար պետք է ստուգումների այցելեն։ Արտակարգ հարց, որովհետեւ այդ, որ գիտենք, վաղ հայտնաբերումը կարևոր է, հենց կարելի է ասել, սա վիրուսային հեպատիտի ամենադասական օրինակներն են երևի, կարելի ասել, այ ստեղից կարանք հետևություն անենք, որ ինչքան կարևոր են այդ վաղ հայտնաբերելությունը, որովհետև վաղ շրջանում, երբ որ մարդը վարակված է, խոսքը իհարկե գնում է քրոնիկական վարակի մասին։ Սուրը արտահայտվում է, մենք տեսնում մարդը դեղնեց, այն ժողովրդի լեզվով ասած դեղնող հիվանդությունը հենց այս վիրուսային հեպատիտներն են, հա։ Հիմա քրոնիկի դեպքում մենք հենց տեսնում ենք արդեն, հենց տարիներով ինքը կարող է մարդը վարակված, ոչ մի բան չտեսնենք, բայց ժամանակի ընթացքում այն աստիճանաբար դանդաղ կերպով քայքայում է լյարդը, երբ որ արդեն դրսևորվում է, այդ ժամանակ արդեն մենք էլ անելիք չունենք, այսինքն այլևս չենք կարող բուժել։ Ու կարող ենք ինչ-որ միջամտություններ անել, բայց հասնել լավ արդյունքի շատ դժվար է կամ պրակտիկորեն անհնար։ Իսկ վաղ հայտնաբերման դեպքում մենք կարող ենք հասնել նրան, որ որոշ դեպքերում առհասարակ մարդն ազատվի վիրուսից, իսկ որոշ հիվանդությունների դեպքում այնպես վերահսկենք, որ պրակտիկորեն որևիցե կերպ չանդրադառնա իր կյանքի որակի կամ առհասարակ ապրելակերպի վրա։ Իսկ ինչպես պետք է մարդը հասկանա, որ գուցե եւ դա է խնդիրը եւ այցելի հենց նեղ մասնագետի։ Այո, շատ լավ հարց է։ Դրա համար կան որոշակի ռիսկի խմբեր, հա, որ պետք է նախ հասկանանք ինչպես է փոխանցվում։ Փոխանցումը հիմնականում, երբ որ խոսում ենք հեպատիտ B-ի, C-ի մասին, հա, այստեղ գործ ունենք արյունային կոնտակտի հետ, բայց արյունային կոնտակտ ասածը դա չպետք է պատկերացնենք պարտադիր sense տեսանելի, այո, մեծ sense պզացող արյուններ, հա, այստեղ ավելի շատ խոսքը նրա մասն է, օրինակ ատամնաբուժարանում, հա, անգամ մատնահարդարի մոտ այցելելիս, որևիցե տատուիրովկան հայերեն ինչպես է, չգիտեմ, դաջվածքների ժամանակ, հա, անգամ նման միջամտությունների դեպքում հնարավոր է հեպատիտ B-ով վարակվել։ Եվ հենց այս սա դարձնում է արդեն բոլորիս ռիսկի խումբ, այսպես ասած, հա։ Մյուս ճանապարհը իհարկե սեռական ճանապարհն է փոխանցման, այսինքն զույգերի դեպքում, հա, պետք է միանշանակ ուշադիր լինել, եթե մեկը ունի, ապա իր մյուս սեռական զուգընկերները եւս պետք է պարտադիր կերպով հետազոտվեն։ Շատ լինում է նաև այդ արյունային կոնտակտով ներերակային թմրանյութեր օգտագործողների մոտ, սա եւս մեր ամենամեծ ռիսկի խումբն են հանդիսանում այս անձինք, եւ մենք օրինակ ակտիվորեն բոլորի շրջանում իրականացնում ենք այս հետազոտությունը, կոնկրետ մեր հիվանդանոցում, հա, ինֆեկցիոն հիվանդության ազգային կենտրոն, առհասարակ անվճար բոլորը կարող են, բոլոր ցանկացողները գան եւ հետազոտվեն, հասկանալու համար ունեն վարակը, թե չունեն։ Հետաքրքիր է նաև մի կարևոր բան, որ շատ հաճախ հեպատիտները ուղեկցվում են բավական տևական ժամանակ առանց արտահայտիչ դրսևորումների։ Այս դեպքում ինչ փոքրիկ նշաններ կամ դրսևորումներ կարելի է հաշվի առնել եւ կարևորել ու դիմել բժշկի արդեն։ Եվ արդյոք ո՞րն է տարբերությունը, որ կա մի օրգանիզմ, որտեղ որ չի դրսևորվում որևէ արտահայտիչ ինչ-որ նշաններ, բայց կա օրգանիզմ, որտեղ կարող է լիարժեք դրսևորել։ Սա վաղաժամ եւ արդեն բավական ախտարված փուլն է, հա, տարբերությունը։ Դա եւս կարող է դեր խաղալ իհարկե, որտեվ ժամկետը կարևոր է, որտեղ օրինակ 20 տարի հետո սովորաբար ինքս այսպես թե այնպես պետք է դրսևորվի, բայց եթե վերցնենք առանձնահատկությունները, հիմնական առանձնահատկությունը կայանում է իմուն համակարգի մեջ, այսինքն թե մարդու իմուն համակարգը լավ է աշխատում, սովորաբար կարողանում է հաղթահարել։ Այն անձիկ, ովքեր ունեն տարբեր պատճառներով իմուն համակարգի խնդիրներ, այդ թվում օրինակ ուռուցքաբանական խնդիրներ ունեցող մարդիկ, ովքեր ստանում են քիմիոթերապիա, ճառագայթային բուժում, նորագույն այդ մոնոկլոնալ հակամարմիններով բուժումներ, հա, այս դեպքում իմուն համակարգը ընկճվում է։ Դա արհեստականորեն բժիշկներն են անում, այսպես ասած, որովհետև դա պետք է ուռուցքը բուժելու համար։ Բայց միաժամանակ դա բերում է նրան, որ վիրուսը արդեն գլուխ է բարձրացնում, ակտիվանում է, այս սկսում է արդեն իր դրսևորումները։ Օրինակ այս խմբի անձանց եւս պարտադիր կերպով պետք է իրականացնել այդ հետազոտությունները։ Կա լինի անհատական առանձնահատկություն եւս իհարկե, որ օրգանիզմը մի դեպքում որոշի դրսևորումներ ունենալ, մյուսում չէ։ Բայց նորից հետ գալով ձեր հարցի այն հիմնական մեխին, այսպես ասած, պետք է հաշվի առնենք այդ ռիսկ բանը, վարակման ուղիների հավանականությունը։ Այսինքն, եթե անգամ մի աննշան ինչ որ հավանականություն կա, եղել է պատահական հարաբերություն, այ հաճախակի ատամնաբուժարան եք այդ տարվա ընթացքում այցելել, չգիտեմ, անծանոթ սալոններում մատնահարդարում է կատարվել, հա, կամ ինչ որ վիրահատական միջամտություններ եք ունեցել, այս բոլոր դեպքերում, եթե տարին սենց ամփոփեք ձեր առողջության համար, նայում եք, ինչ է, այս տարի լավ, եղել է իմ մոտ, եկեք գնամ մի հատ ես ստուգվեմ, համոզվեմ, որ չունեմ, այ այս տրամադրվածությամբ էլ պիտի պոզիտիվով միշտ բանենք, որ գնամ համոզվեմ, որ չունեմ, ոչ թե, որտեվ հաճախ այդ վախն է մարդուն ընկճում եւ թույլ չի տալիս, որ գա հետազոտվելու, այո, այո, ասում է, բա որ գնամ, բա որ ելնի, բա ինչ պետք է անեմ։ Մանավանդ այս հիվանդությունները մի քիչ խտրական վերաբերմունք կա ժողովրդի մեջ։ Այ խոսենք նաև դրա մասին, թե ինչպես այս տարիների ընթացքում պետական ազգային տարատեսակ ծրագրերով, լուսաբանումներով եւ արշավներով կարողացանք, եթե համեմատում ենք, վստահաբար այդ դրական տեղաշարժը կա, վերաբերմունքը փոխել մարդկանց, թե այս խնդիրը ունեցող մարդկանց նկատմամբ, թե նախնական ստուգումների վերաբերյալ։ Ինչպիսին է այսօր վիճակագրությունը Հայաստանում։ Այո, ճիշտ եք ասում, տեղաշարժ միանշանակ կա, որտեվ անընդհատ թե նախարարության մակարդակով, թե առանձին այ մասնագիտական ասոցիացիաներով, թե ուղղակի բժիշկները անհատապես այս աշխատանքը անընդհատ տանում են, եւ փորձում ենք այդ լուսավորչական աշխատանքների շնորհիվ բերել նրան, որ նաև ստեղ շատ մեզ օգնել է այն հանգամանքը, որ արդեն ավելի բուժելի են դարձել։ Օրինակ հեպատիտ C-ն դեռ 15 թվականին ինքը նոր-նոր դեղորայքը, որը որ շատ արագ, հստակ, կուրսային, այսպես ասած, հա, տալիս ես մարդը ապաքինվում է, լավանում է, դեռ նոր-նոր ստեղծվում էր։ Այսօր դա իրականություն է մեզ համար եւ հասանելի է մեր քաղաքացիներին պետական ծրագրի շրջանակներում 20 թվականից սկսած մենք ապահովում ենք մեր քաղաքացիներին այս դեղորայքով, այսինքն հայտնաբերեցիր հեպատիտ C, խնդիր չկա, արի 3 ամիս բուժումդ ստացի, վերջ, ազատված ես վիրուսից, գնա հանգիստ շարունակի ապրել։ Այս մոտեցումները եւս բավականին ակտիվորեն բերում են այդ վերաբերմունքի փոփոխությանը։ Հենց հիմնական վերաբերմունքի խնդիրը առաջանում է, երբ որ գիտեն դա անբուժելի է եւ վարակովի։ Հա, այս երկու միտքը մարդկանց անդադ շատ պատմություններ կային ժամանակին, երբ ընկերները, բարեկամները հրաժարվում էին տվյալ մարդուց, շփվել նրա հետ, եւ բավականին երկար ժամանակ էր պետք այդ մարդկանց բացատրելու համար, որ պարզապես ձեռքով բարևելու կամ միասին մեկ սեղանի շուրջ ընթրելու դեպքում որևէ վիրուս չի կարող փոխանցվել, որովհետեւ դա հատուկ։ Եւ նաեւ հեպատիտ B-ի համար շատ հետաքրքիր բան ունենք, որ պատվաստանյութը իհարկե ինքը վաղուց է կիրառվում, դեռ 90-ականներից, բայց մեր երկրում դա եւս բացի այն, որ ազգային ծրագիր ներդրվել է 99 թվականին, այսինքն 99 թվականից սկսած ծնված բոլոր երեխաները կարելի ասել արդեն ապահով են, ու առնվազն իրենց 95%-ը։ Հիմա արդեն ակտիվորեն նաեւ այդ հեպատիտ B ունեցող անձանց շրջապատի մարդիկ կարող են պատվաստվել, որ էլ ավելի ապահով լինեն, այսինքն այ զույգ է, նոր ամուսնանում են, պլանավորում են ընտանիք, պատկերացրեք ինչքան դժվար կլինի, հա, իրանց համար մեկը ունի, մյուսը չունի, այդտեղ ընտանիքներ, Հայաստան, կարծում սաղս հասկանում ենք։ Իսկ այս դեպքում նա պատվաստվի մարդը հստակ իմանա, որ պաշտպանված է արդեն ինքը, եւ շարունակում են ապրել կարծես թե ոչինչ էլ չկա։ Նաև անդրադարձ անենք այն հոգեբանության վրա, որ մարդիկ որքանով են այսօր պատրաստ պարզապես պրոֆիլակտիկ, հա, պատվաստումներ անցնելու, որովհետև պատվաստումների հետ կապված մի տեսակ ծայրահեղ է վերաբերմունքը, կամ շատ կտրուկ են, դրական կամ կտրուկ հրաժարվում են, դրական բացասական է, կամ մի խոսքով ինչ շարժ ունենք լավ իմաստով։ Իրականում բան, մենք տեսնում ենք այդ կտրուկներին, իրանք եւ մերժողները եւ կտրուկ կողմնակիցները ոչ մեկն էլ լավ չի, որ հա, այն որ ոչ մի կողմից ֆանատ լինելը լավ չի, բայց իրանք ընդամենը կազմում են առավելագույնը մոտ 10%, ուղղակի իրանք են անդադ խոսում եւ դրա համար իրանց ենք տեսնում։ Իրականում ամբողջ աշխարհում կովիդի պատվաստանյութերից հետո որոշակի բացասական շարժ նկատվեց վերաբերմունքի առումով, բայց ասում են թու-թու-թու մեր երկրում դեռ բավականին նորմալ վստահությունը կա եւ բավականին ակտիվորեն մարդիկ պատվաստվում են։ Եւ միայն բժշկի հետ աշխատանքն էլ, եւ թե ճիշտ աշխատանքը տարավ ինքը, խնդիր չենք ունենա։ Պետք է վստահել միշտ մասնագետին եւ քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, փորձենք նաեւ շատ արագ ամփոփ ներկայացնել գիտաժողովին մասին մանրամասներ, ինչ է լինելու։ Գիտաժողովը նախատեսված է ամբողջ լյարդաբանությունն ենք, այսպես ասած, փորձել ընդգրկել, իհարկե շեշտադրում անելով հենց վիրուսային հեպատիտների վերաբերյալ մասնակիցներ ունենք տարբեր երկրներից, ընդ որում մարդիկ, ովքեր որ ներգրավված են միջազգային ուղեցույցերի կազմման գործընթացում, այսինքն ինքը ամբողջությամբ սենց լրիվ լիարժեք իր դասախոսական կազմով համապատասխանում է միջազգային մակարդակի համաժողովի, եւ սա երևի թե առաջիններից է այսպես համատեղ, որ երկու մասնագիտական ասոցիացիայով այս ոլորտում կազմակերպել ենք, 200-ից ավել մասնակից, կարծում եմ շատ հաջողված նախագիծ է ինքը եւ հենց այս սա կարեւոր է նրանով, որ մենք կարողանում ենք այդ միջազգային մակարդակի համաժողովը բերել Հայաստան, հասանել դարձնել մեր մարզային բժշկին, քաղաքի բժշկին, բոլորին եւ նա կոնֆերանսը անվճար է մասնակիցների համար։ Սա էլ կարևոր առանձնահատկություն է եւ նաեւ տալիս է մասնագիտական շարունակական այդ զարգացման կրեդիտները, հա, իրանց այսինքն կրեդիտավորված դասընթաց է։ Մեզ մնում է ձեզ շնորհակալություն հայտնել եւ եւս մեկ անգամ հասկանալ, սիրելի հեռուստադիտողներ, որ այո, հոգու եւ մարմնի առողջությունը հատկապես այս օրերին շատ կարեւոր է եւ սա կարևորագույն քայլերից մեկն է, որպեսզի մենք կարողանանք պահպանել մեր առողջությունը կամ գոնե կանխարգելել եւ շուտափույթ լուծում տալ ստեղծված խնդրին։ Վաղ հայտնաբերումը ամենալավ ու ամենաարագ բուժումն է, փորձը ցույց է տալիս նաև բժիշկների ապացուցողական բժշկության տեսանկյունից։ Շնորհակալ ենք անչափ, որ առավոտը սկսեցիք մեզ հետ։ Օրվա դրական շարունակություն։